Սի այդ վիճակն է, իսկ դա թույլ տվեց հաղթահարել ամեն ինչ, հաղթել Արցախյան պատերազմում, ուրեմն հաղթահարել այդ ահավոր բաները, փաստականների մեծ խոսքը դեպի Հայաստան, ուրեմն երկրաշարժի հետևանքները 25,000 մարդ կորուստով, եւ այլ, հազարավոր պրոբլեմներ, ուրեմն այդ դրա հաղթահարումը ճիշտ հասկացեք, ոչ նույն աղետի գոտում, մինչև այսօր ոչինչ կառուցված չեն, բայց այն որ մարդիկ տեսան, որ իրենք ի վիճակի են այդ բանը վերականգնել, որ հոգեբանորեն իրենք արդեն կառուցման շրջանում են, հաղթահարված այդ ողբերգությունը հոգում մարդկային, դա շատ կարևոր վիճակ էր, այդ ամենը ուրեմն ձերբերումներն է, հիմա բաց թողումը, երկու խոշորագույն սխալ Արցախյան ուրեմն շարժման, մեկը որ Ղարաբաղ կոմիտեն երկար քննարկումներից հետո մեկ ձայն առավելությամբ որոշում կայացրեց, որ Ղարաբաղ կոմիտեն գնում է դեպի իշխանություն, մեզ համար արդեն այսպես պարզ է, որ կարող է պատահել ընտրությունը արդյունքում շարժումը հաղթի, եւ ուրեմն հարց էր ծագում շարժման շրջանակում, իդեպ ձեզ ասեմ, մի անհետեցություն է կատարվել, այդ հանկարծ այդ երիտասարդությունը հատկապես չխառնի, ուրեմն հայոց համազգային շարժումը եւ արցախյան շարժումը նույն բանն է, ուրեմն ընդլայնված արցախյան շարժումը խնդիրների ընդլայնումով ոչ մի հայոց համազգային շարժում, իսկ հրշեջ ուսակցությունը դա լրիվ այլ բան է, վեցել են շարժման անունը, դրել են մեկ ուսակցության վրա, եւ ես շատ պետք է խնդրեմ ուրեմն այդ եւ լրագրողներին եւ միգուցե նաեւ հրշեի այսպես վետերաններին, որ անվանումը այն ի սկզբանեից դնեն մեկ ուրիշ բան, ասենք թե ժողովրդավարական ազատական ուսակցություն, փոխեցին հիմա դասավետո կոնգրես, այդ ցավոք սրտի ժողովրդի մեջ մնացել է, որ ՀՀՇ-ն որպես ուսակցություն ինչ արել է, դա արել է շարժումը, ուրեմն շարժումը ոչ մի կապ չունի ՀՀՇ-ի ուսակցության գործունեության հետ, շարժումը շատ ավելի լայն էր, ես ինքս եղել եմ շարժման ղեկավար ուրեմն շրջանակների մեջ եւ երբևիցե չեմ եղել ՀՀՇ-ի ուսակցության անդամ, եւ այդպիսին են ասենք թե ամբողջ քաղաքական դաշտը Հայաստանի եղել է հայոց համազգային շարժման մեջ, Աշոտ Նավարդյանից սկսված Պարուհի Հարիկյանով ավարտած, այսինքն բոլոր դաշնակցության բոլոր այդպես մարդիկ անցել են դեպուտատ շարժման ցուցակով, այսինքն շարժումը հանդես է եկել իրոք որպես հայոց համազգային շարժում եւ հաղթել է շարժումը, իսկ եւ ուղղակի մի հարց կար այստեղ, Ղարաբաղ կոմիտեն, որ այդ ժամանակ կազմակերպիչ ուզներ եւ ամբողջականացնողը ժողովրդին, իրանք ուներ գնալ իշխանության թե ոչ, իմ գնահատականն է այսօր եւ այն օրը, երբ որ քննարկումը գնում էր, որ կտրականապես ոչ, մենք պետք է պահպանենք շարժումը, այսինքն ժողովրդի ինքնակառավարման, ինքնակազմակերպման համակարգը, որովհետեւ պետություն տեղափոխվելով պետական համակարգ, շատ-շատերը շարժման տղաներից ուրեմն այլափոխվեցին եւ շարժումը ինքը որակները կորցրեց եւ այսպես փաստորեն վերացավ, այսինքն որ վերացավ որպես որոշիչ ուժ, դրանից հետո ինչքան ժողովրդական ընդվզումներ եղել են, դա չի եղել մեր ժողովրդի ամբողջական վիճակը, դա եղել է հատվածային կուսակցական, ինչքան էլ կուսակցություններ միավորված են սկսած 95-96 թվականից այդ ընդվզումների գործունեությունը վերջացած 2008-ով, երբ որ միևնույն է հսկայական զանգված, բայց դա ամբողջ ժողովուրդը չէ, ժողովուրդը երեք խոշոր այսպես հատվածների էր տրված, ուրեմն մի կոպիտ սխալը շարժման դա էր, որ մենք չպահպանեցինք այդ շարժումը, որովհետև մարդկային հոգին շատ ավելի բարձր է կանգնած բոլոր տնտեսական եւ այլ բաներից, այ հիմա նույն այդ այսօր իշխող արևմտյան քաղաքակրթությունը կարծես թե ամեն ինչ արված է, տնտեսապես բոլոր խնդիրները լուծված են, ոչինչ չկա, բայց մարդկային հոգին շարունակում է դատարկվել եւ այդ հոգին ձգտում է անդադար ուրեմն բախումների, այս բասակությունների եւ այլը, որ մարդկությունը չկարողանալով հաղթահարել, ասում եմ, դա կարող է բերել տոտալ պատերազմի, քաոսի թե երկրների ներսում, եւ սա չի վերաբերում միայն մերձավոր արևելքին, հիմա սկսում է էքսպորտ այդ բոլոր բաների Եվրոպա եւ ընդհանրապես աշխարհ, եւ դրանից դուրս են մնալու միայն ավանդական խոշոր համակարգերը, ըստ ամենայն երևի Չինաստանը, Հնդկաստանը, նույնիսկ Իրանը մոտ է եւ շատ է ներկայացված, միգուցե եւ հաջողվի եւ Իրանը պայթեցնել, իսկ այդպիսի պլաններ կան, եւ դրա համար այսօր շատ կարեւոր է այդ որակները, ինչպես այն ժամանակ էր կարեւոր, տասնապատիկ եւ հարյուրապատիկ այսօր է կարեւոր արցախյան շարժումը, եւ այսօր էլ շարժման վետերաններից նրանք, ովքեր չեն կորցրել այդ շարժման շունչը եւ հոգին, ովքեր են, ասեք Մուխանյանը,
Գիտեք ինչ, ես աշխատում եմ այդպես այդ դեպքերում անուններ չտալ, ասենք սենց, որովհետև միանգամից սկսվում է երկու տիպի փնտրտուք, իսկ ինչի ինձ մոռացաք, սա մի հարցադրում է, եւ երկրորդն էլ, իսկ այդ մարդը, որի անունը տրվեց, արդյոք նրա մեջ մի կաթիլ, մի բան չկար, որ նրան են այսպես կան մարդիկ, ովքեր ժողովրդի համար եղել եւ մնացել են այսպես պայծառության բանում, դաշտում, ես կարող եմ նրանց, ովքեր հեռացել են, նրանց անունը տամ, բայց նոր են հեռացել։ Ասենք թե կար Գուրգեն Բոյաջյան, աննկուն մարդիկը ամբողջ Արցախյան ուրեմն շարժման։ Սկսած այն օրվանից, երբ որ շարժումը սկսեց, նա առաջի մի տեղավորն էր, երբ որ շարժումը մտավ ուրեմն պատերազմ, նա առաջի պատերազմողների եւ վերջինը պատերազմից հետ եկողը, երբ որ մտանք ընդդրությունների շրջան, նա լավագույն ուրեմն կազմակերպիչներ ընտրական գործընթացների, երբ որ մտանք այդ բախումների շրջան մարտի 1-ից հետո, նա առաջի կազմակերպիչներ այդ ժողովրդական դիմադրության, այսպես ասեմ։ Ուրեմն մենք ունեցել ենք այսպիսի հազարավոր մարդիկ եւ շատ շատերը նրանցից այսօր պահպանում են։ Ուրեմն մեկը շարժման ոգին նրանք կփորձեն պահպանել եւ նոր լիցք տալ այս փետրվար ամսում, ամսի ընթացքում այդ իրադարձությունները կլինեն, որ այդ նորից կլինի։ Եվ երկրորդ հանգամանքը կա, շատ շատերը ասենք թե Հայաստանում, թե Սփյուռքում, Սփյուռքը հիմա հարստացել է 2 միլիոն աղբար ունենք այստեղից ուղարկած։ Ուրեմն այդ նոր այս բանը, համակարգը թույլ է տալիս այդ ամբողջականացման խնդիրը հայության նորովի տանել, այսինքն կարգախոսը միացում կարծես թե չի միացում, չի փոխվում, բայց ավելացել է այսպես երկու միացումը։ Մեկը ուրեմն միացումն է ողջ հայության հիմա, որովհետև մենք պետք է կարողանանք մեզից ուժ ներկայացնել եւ ուժ առաջին հերթին հոգու բնակավարի։ Երկրորդը դա միացումն է մեր ինքնության հետ, այդպիսի այ գախնիկների շարժման, այդ որ ասում ենք ձեր բերումները, բաժնում է, երբ որ վեհ խնդիր է դնում մեր ժողովուրդը եւ գնում է դրա լուծման, գեր խնդիրը իրականացնում, ապա գալիս է միասնության իր ինքնության հետ։ Այդ ժամանակ նայում ես ամեն մեկը այդ բարձրագույն դրսևորումները, որ սկսած մեր պոետներից եւ էպոսից վերջացած մեր երկերով այսպես տրված են, մեկը տեսնում ես քո աչքի առաջ կանգնած է, հա, ես Գուրգեն Բոյաջյան անունը տվեցի, այդպիսի այս ընթացքում։